Կարիք սկզբից ներկայանաք, հետո պատմիկ ձեր նախնիների պատմությունը, շտղից ձեր տատիկ, պապիկը, մաման, պապան, միգուցե ինչ որտեղից եկան Արցախում հաստատվալ կամ հենց բնիկ արցախցի էին։ Ես Լիանա Պետրոսյանն եմ, Հադրութից, ծնվել եմ Հադրութում, ծնողներս Հադրութի շրջանի, պապաս Կարմրակուճ, մամաս Հին Թաղլար, Հին Թաղեր գյուղերից։ Կարելի ասել շատ մանրամասն պատմություն, ես Հադրութի բարբառով խոսեմ։ Հա, կարիք Հադրութի բարբառով։ Շատ մանրամասն մեր պատմությունները կարելի ասած գիտես չում, ցավոք սրտի, բայց ինչքան ավեր հիշողությանս մեջ կա, կարի այդ հիշողության ունեցածի հիմա իրան ասիմ, հայրական կողմից Պարսկաստանից, կարծեմ եւ հայրականը եւ մայրական նախնիները հենց Պարսկաստանից եկած են, մայրականը հաստատ, հայրական կողմը նաեւ գիտեսին վեր Տաք գյուղի հետ պապայիս նախնիները մի մասը իլալ են Տաք գյուղից, մի մասը հենց Կեմերակուճ, այդպես են ասում, Կեմերակուճ գյուղից, ազգը կոչվալա Փառուց, չնայած մունք ազգանունա Պետրոսյան ենք, բայց Փառուցն իլալ ասես, ու երկու փառուքն իլալ մեր գյուղում, էլի ազգականներն իլալ, մայրական կողմն էլի Ուսեփացն իլալ ասես, թեկուզ ուրանք Վարդանյանն իլալ, այլ ինչ մասի պիտի Կարիք պատմիկ ուրանք ինչ մասնագիտության դեր մարդիկ իլալ, ինչ լեզվաղը ներախուսելիս։ Քանի որ մունք ապրալ ենք սկզբնական շրջանում հայրական պապուս ծնողների հետ Կեմերակուճ գյուղում ենք ապրալ, թեկուզ ինչ որ ժամանակահատվածներ պարբերաբար քեցալ ենք Հադրութ եկալ, այդ ժամանակ պապաս տարբեր գյուղերում այլալ գործունես, ինքը դպրոցի տնօրեն այլալ տարբեր գյուղերում ու այդպես շտեղ քեցալ են, ես էլ վեր նոր ծնված եմ ելալ, դի ամենտեղ, այսպես ասած, ինչ որ մի տարի պենտի ապրալ են, հետո եկալ են Հադրութն իլալ կնաս, մեր ընտանիքը դե ես մեծ աղջիկն եմ, մեծ զավակն եմ առաջինը, Հադրութն իլալ կնաս, իմ թեկուզ պապաս իլալա դասատու, բայց ուրան հայրը անտառապահ իլալ, ու սաղ, այսպես ասած, այդ Պատրայոնը, բանի Կեմերակուճա այդ արևասարի այն մյուս կողմը, սաղ ուրան գիտեսն իլալ, աբեշիկ Յաշա, դե ուրան սաղ ջինչիսն իլալ, թեկուզ սաղ Հադրութի բարբառով ընկլար խուսես, հիմնականում դե հադրութեցիները, բայց դե դոյս մի յուրահատուկ պեն այլալ, ինքը Ստեփանակերտի մուկ միշտ պեն է քարալ, երբեք գիտեցալ չնքխեյա ինքը մյավ խուսես։ Մեր գյուղում էլ ոչ մինը խուսես չիլալ, ասենք օրինակ Տող գյուղում, Խծապերթում, Արփագետիկ եւ այլ որոշ գյուղերում այդ ման իլալա, բայց մեր գյուղում իլալ չի ու մզետի միշտ զարմանալի է իլալի, այդ պապի այդ ման շտղանա, դիել ցավոք սրտի ինքը իրան հետ տարալա, շատ շուտ մահացալ, տատիկս իլալա գրադարանավար, հետաքրքիր զուգադիպությամբ եւ մայրական տատս եւ հայրական երկուսն էլ գրադարանում են աշխատալ, մեկը Հին Թաղերում, մեկը Կեմերակուճում, այդպես կարելի ասել մեր թորնիկները մեծ սեր ենք ունեցալ գրքի հանդեպ փոքր ժամանակվանից, որովհետև մուք երկու տատիկի տանն էլ իլալ ենք, այդ գրքերը, գրադարանները, պարբերաբար գրադարանքիները, դա նաև աշխարհայացքի ձևավորման իր մեծ ազդեցություն ունենաս։ Ես հիշեցին վեր մուք Հին Թաղերքիս ընկրալ, տատիկի տանը դի գիրք չի իլալ, վեր մուք կարդաց չինինք եւ հին աշխարհի այդ
հին հունական առասպելաբանություն, առաջի անգամ ես մինչև դպրոցում անցնելը, մինչև համալսարանում հետագայում արդեն իմ մասնագիտությամբ ուսումնասիրել է, ես հիշեցնում որ մուկտա ծառերին տակին հին հունական հռոմեական դիցաբանությունը կրթիս ընկլալ ու դա շատ մեծ տպավորություն ա ելալ մանկությունից։ Ցավոք մանկությունը միանշանակ չի ելալ, որովհետև այս լավ տպավորությունները վերսեսում դա արդեն 95-6 հետո վեր ավելի գիտակից կյանքի մասին է խոսքը։ Այն ժամանակահատվածը վեր պիտի մունք իմ տարեկիցները մանկությունը վայելեինք, ցավոք դա շարժման հետ է համընկալ եւ այնուհետեւ արդեն պատերազմական այդ գործողությունները կարելի ասել երևի ամեն ինչը հիշեցում զարմանալիորեն շարժումը վերսկսալա ես ընդամենը 2.5 տարեկանում ելալ, բայց այդ այնպիսի տպավորություն ա ելալ միշտի մեջ, որ ես այդ ամեն ինչը հետո էլ երբեք մոռացալ չու, միշտ իմ աչքիս առաջ ա ելալ որոշ դրվագներ կա հիշողությանս մեջ վեր ապրես ընկլալ Հադրութ Երեբազար կոչվող թաղամասում, իմիջիալոց Հադրութը այդ հին թաղամասը հենց Երեբազար ու Ներքեբազար ստե շուկաներն իլալ տեղ ավելի վաղ ժամանակներից ուտի անուններն էլ մնացած ա ելալ, մունք վերտեղ ընկլալ ապրես Արտուր Մկրտչյանը մի փոքր ներքև այլալ ուրանց տոնը վեր ուրանք էլ եկած ընլալ ինքը այդ վաղտ թանգարանի տնօրենն այլա դե իհարկե ես վաղտ դիգիտայս չմրալ բայց ես միշտ դեսում եմ վեր մեր տանը այդ խոսակցությունները իլալա այդ անուններ բեն ինձ էդի միշտ իմ ենթագիտակցության մեջ կարծես թե իլալա փոքրուց վեր Արտուր Մկրտչյանը այդ շարժում եւ այլն Եվ հետո արդեն շարժմանը հաջորդ հալա ռազմական գործողությունները, այդ Ալազանի ձայները, Սարակաստվոլնի ձայները, այդ ամեն ինչը, այդ տեսնալը, մունք այդ առաջին պատերազմը ուրան մծ հետքը թողալա իմ գիտակցության մեջ, որովհետև նույնիսկ միջև արդեն չափահաս տարիք այդ կայծակի ձայնից անգամ այդ կարելի ասել վախը ապրումները իլալա, որովհետև միշտ կայծակի ձայնը ասոցացվալա այդ գրադի ձայնի հետ եւ այլն ու ամենա բանն էլ նաեւ այն այլալ վեր արդեն 93-ին վեր դպրոց ընկեցալ մունք ինչում հիշես ես պիտի Հադրութ շկոլքնեի որովհետև այդ վաղտ մուք Հադրութ ընկլալ ապրես, բայց պապաս հատուկ ինձ թողալ չեսքինում Հադրութ, որովհետև ես հայերեն վեշիմպեն գիտես չմիլալ, այնքան միլալ է տելևիզորը ռուսերեն եշայց ամեն ինչը 4 տարեկանից արդեն տարաճանա չմիլալ ռուսերեն ու որպեսզի ինձ այդ ռուսերենից կտրին ինքն էլ մի ընթացք Հադրութի դպրոցի տնօրենն այլալ մինչև Դուսկյալը ու ինքնապաշտպանական ջոկատներում ընդգրկվելը կատեգորիկ դեմ այլալ վեր հայ ընտանիքի խոխան ռուսական հոսքի դպրոցքինի ու բնականաբար ինձ էլ տարան շենի շկոլը որպեսի հայերեն համտարերը սվերիմ շատ դժվարությամբ այդ որովհետև ինքն ուսայելալ այդ ռուսերենը եւ կարդելը եւ գիրելը դա իմ հիշողության մեջ եկեցամ գյուղի դպրոց ճիշտ է նաեւ ապահովությամբ են նայելալ որովհետև գյուղը մի քիչ Հադրութից խորքային ալալ իսկ Հադրութը այդ ժամանակ դեռևս իլալա թշնամու թիրախում ճիշտ է այն ժամանակ թուրքը գրեցալ չնի մտնե Հադրութ բայց նաեւ եւ ապահովություն եւ նաեւ այդ մյուս հանգամանքը վերպա հայկական կրթություն պիտի ստանամ, որովհետև հիմքը դիայել է դիրած իհարկե այդ էլ ուրան բանը թողալա, որովհետև փոքր դպրոցում ավելի ուշադրությունն է ինձ շատ աշակերտների նկատմամբ 7 հոգի ինքել դասարանում հետո արդեն նու այդ 93-ի բաննամ ես հիշես առաջին անգամ վեր բեմում հանդեսում եկալ
Կարմիր գլխարկն այլել գյուղի ակումբի բեմում ու խաղանքրալ այդ պատերազմի այդ սարսափելի օրերին։ Այսինքն անհնար այլել պատկերացնել, որ կարելի է 93-ի դեկտեմբերի վերջին նոր տարվա միջոցառում արած գյուղի դպրոցում ու այդ իմ հիշողությունները, այդ կարմիր գլխարկի տերը, այդ կուլիսների հետևը նույնիսկ ես մինչև այսօր այդ ամեն ինչը իմ հիշողության մեջ է։ Իլելատիվ էր, ձեր նախնիներից որևէ մեկը վնասվեց ցեղասպանությունից, մազապուծ փախչի, ինչ-որ մի նծս պատմածինի, ասենք, ձեդոն բաբուն։ Հետաքրքիր պատմություն կա տատիկիս, հայրական տատիկիս հոր թե պապու հետ կապված, պապիկի հետ կապված, տատիկս մի պատմություն այլել պատմես, ինքը ասալա վեր իրան պապիկը իլալա թևանիստ։ Այսինքն իլալա թևանի այդ ջոկատում ու պատմալա վեր մեհետ օզալն այդ պապիկը վեր միշտ կյասալել տոն, պենից հետո լի դե ինչ-որ գործողություններ պեն այլել, վեր կյասայլել տոն, ասմա մեհետ մի շոկա պերալ, ասալա պենչանիք, վեշ մինին թողալ չինիք, բայց ես պեն ինձ թումա պետք չի պենանիք, ես պատմում, թորքի գլոխներ այլել մեջին, ինձ թումա իմաստ չունը, չէ, էսա լրիվ հակարակ պենն այնեն։ Մերունքան սպանալ թորքի հա։ Նու կարինք ուղակի զուծ տղան վեր, այդ քանը գիտայսին վեր ինքը Ինչի վերեմ ասում, օրինակ մին կնոջ գերին երկարալ նոր ու լրագրողները նրան անթադ սելի սնելալ վեր կասիկ վերծզնայդ պիսն վերաբերվա, բայց պիս չն վերաբերվալ։ Այդ կնեք ամետոսիս է, վեր լավն վերաբերվալ, ճշմարտությունն ալի հասալ, վեր լավ մարդապտալ, վաղթը պերալա։ Հա, բայց դե հունց ճիշտը գտնում։ Հա, մանավանդը սա այլ հարթակի հետի է։ Նու հա ուրան անունը աղասի դի պեն այլել, լեգենդներ պեն այլել ուրան անվան շուրջ, վեր ինք թևանիստ այլել, հայտնի այդ ջոկատում այլել, դի այդմ երևի հիշես։ Ձեզ պատմին ինչ-որ միջադեպ էր, ասենք խոխային սպանալ, դպրոցում, ձեզ կրտուկ հալել, այդ համատեղ կյանքի ընթացքում հայերի ու ադրբեջանցիների։ Մեր գյուղերում կոնկրետ այդ համակեցություն իլալ չի։ Ես ինչքան իմ հիշողության մեջ կա, իլալն այդ ադրբեջանցիները զուտ եկալն որպես հովիվն իլալ, եկալն գործրալ, քեցալ, դի ապրել համատեղ կյանք, միասին դպրոց քինել, ես նման պեներ սկացալ չում, բայց պապիկս մի պատմություն այլալ մի անգամ ուղղակի մեզ այն վաղտ ինք ներկայացրալա որպես հեքիաթ, բայց դե պարզավեր տա հեքիաթ չիլալ, մի այլ գյուղի մասին են պատմալ, որտեղ շատ մշուշոտ է պատմությունը, զուտ հենց այն դեպքի մասին, վեր խոխին կուճիր խոխին շկոլան գյուղացալն թորքերը, տարալն պահալ, հետո գլխագին նոյզալ այդ խոխին հետի, որպեսի ծնողները տան, այդ ծնողների ուրանց ունեցած չունեցած լող ծախալն, որպեսի կարին ուրան խոխին ետ բերին, դույսա ստղել ինչ-որ չափավ և հեքիաթային մասնայելել գուցե և անհնար է էլի հեքիաթի մեջ իրական պենեինի վեջ, բայց զուտ այսպիսի, բայց համակեցության հետ կապված հաստակ տիպեներ իլել չի, բայց ուրանք քանի որ եկալ ընքեցալ, զուտ գործը նրալ տղ, ես էլ հիշես չմլի, ինչ-որ մի ընտանիք մեր հարևանության վերասին հորնակ ես տոնը թորքի տոնա կամ ստղ ապրալա թորքը։ Իսկ Սումգայիթի Բաքվի ջարդերից էլ չեմ պատմած ձեդոն բավոն։ Ուրանք միշտ պենումն ապրալ, իմ հայրական տատիկ պապիկը վերամուսնացան ուրանք, տատիկս ասալա վեր ուրան այդ պենավնա տարավ եկինան Բաքու ապրին, ինքը դրան հետ է, ուրանց ընտանիքների ուրին հետ
դեմն իլալ, բայց զուտ վեր պիտի քենին մած քաղաքում ապրին, Բաքու ապրին, ինքը միշտ օզալակրթություն ստանա տատիկս, ոնց ամուսնացալա պապիկիս հետ, բայց պապիկիս առողջական խնդիրներ այլալ, նորից ետ ընտրալ եկալ, ուրանք այդ բեների մեջ հավը կոնկրետ ընցալ չն, բայց օրինակ պապիկիս աղբերը, ուրանց ընտանիքները իլալ են Բաքու, ուրանք մհենք տարբեր Ամերիկա, տարբեր տեղերեն դե բաննլի ռանդղան էսկի եկալ չն, բան Արցախ եկալ չնլի հադրուտ կամ ապրին կոնկրետ ընտանեկան զուտ իլալ չի, վեր իմ անձնապես նաև իլալա մայրական կողմից վեր եկալն էլի Բաքվից, ուրանք ժամանակին հասկացալ իրավիճակը ինչա կատարվես ու եկալն արդեն Հայաստանը եկալ հիմնական մասը մայրական կողմից հենց այդ ձևի ուրանք 90-ականներին 88-ի վերջից արդեն սկսած տեղափոխվալն ստեղ Մասիսի շրջան, Երևան եւ այլն այդպես մի մաս տեղափոխվալն Ռուսաստան ուրանքն, բայց կոնկրետ վեր ընցածին այդ բեների մեջավ իլալ չի, որովհետեւ շուտ դուս եկալ, հասկացան իրավիճակը դուս եկալ Իսկ ձեր հայրը ինչ հանգամանքներում ազոհվալ, շտը հիբի 94-ի հունվարի 5-ը շատ ծանր բնայլալ ընդհանրապես այդ Արցախի հարավային թևի հետի ինքը իրալա հրետանավոր նու ես նոր ասեցի վեր ինքը դպրոցի տնօրեն այլալ եւ վեշմի ոնց ինքը կարեր պրոստը մնար դպրոցում շարունակեր իրան ծառայությունը այսպես ասած, բայց նախընտրալա եւ ես շատ հետո եմ գիտացել ինքը ոնց է դուս եկալ դպրոցից զարմանալիորեն արխիվները ուսումնասիրելուց ուրան 60-ամյակին մեծ միջոցառում արվել Հադրութում զարմանալիորեն արխիվները ուսումնասիրելուց բարձրալում վեր ինքը ուրան դիմում կիրալա վեր առողջական խնդիրների պատճառով դպրոցից դուրս եկած որպեսզի էլ կարել չի առողջական խնդիրները խնդրեսան վեր ինքը դպրոցի տնօրենությունը անե դա ինձ էդի այսպես ասած այդքան տարի հետո մեծ շոկ այլալ բայց նաև ինձ էդի այն բենն այլալ վեր հայրենիք սիրելի ամենա ուղեն իշասիմ դες ինչ բառասիմ ու դու կարեի չլի այդքանից հետո մտածես վեր կարելի է այդ հողը թողել դուրս գալ բայց ցավոք սրտի մի տարի հետո դրանից վերես 19 թվականին ուսումնասիրալ գիտացա 20 թվականին ստիպված մունք թողա անգամ ինչ դուրս եկա Լալա սովետի տարիներ Ձեր ծնողներն ձեզ ինչ են պատմած օրինակ իլալա որոշ իրավունքներ վեր սովետի տարիներին իլալա հետո չէ կամ ինչ որ թեմաներ էր չի կարելի սովետի տարիներին խոսած քննարկած արած Սովետի տարիներից ոնց վեր ասեցի ռուսերենի բնայլալ վեր մանավանդ Հադրութում բավականին շատ այլան նստվածքը, որովհետև այնտեղ ռուսական բազա այլալ այսպես ասած զինծառայողների հետ մշտական շփումները իլալա եւ այդ ռուսերենը այսպես ասած մշակույթի մեջ ռուսական մշակույթի բան բայց դրան զուգահեռ նաև հայկականը պահվալա այդ կարծես թե այդ բալանսը իլալա բացի լեզվի բանից հանգամանքից հիշեցեմ վեր օրինակ իմ տատիկս շատ աստվածավախ այլալ բայց ինքը եկեղեցի ընդունալ չի ու եկեղեցական այդ շորերը չի ընդունալ ինքը միշտ ասալա ես իմաստուց ունիմ ինչ պարտադիր է ես քինիմ օրինակ այդ պատերին մաչնի մտնիմ այսին մոմուն վարես կամ հինգիտամ ինչ ունես այսինքն այդ բենը միշտ ես
ոնց ուրան նստա միշտ как будто այդ բանը իլալալի բայց դրան զուգահեռ հետաքրքիր իրականությունա մյուս տատիկս մայրական հակառակը ինքը Էդմոն վառել ավելի գիտես ինչն այլ պատճառը այնտեղ օրինակ դիզափայտ այդ լերը վեր կա այնտեղ կատարովանքը այդ ենթաշրջանի գյուղերի հետի դա իլալա ուխտատեղի նույնիսկ բեների ժամանակ օրինակ մամաս պատմեսա վե ուրանք պարտադիր բոլոր այդ տոներին օրինակ մայիսի 1-ին նու հիմնականը մայիսի 1-ն այլալ եւ ընդհանրապես երբ են այլալ ոչ թե որպես եկեղեցական տոներ այլ զուտ ժամանցը կազմակերպելի հետի միշտ քեցալն որպես ուխտատեղի նաեւ քեցալն կատարովանք այսինքն նույն շրջանում այդ հակադրությունը իլալա վեր այնտեղ թեկուզ այդքան հեռավորության իրա բայց մշտապես մարդիկ քեցալն եկեղեցի ճիշտ է գուցե այն բախտվա անկալումը օրիշա իլալ գուցե թեկուզ ոնց որ ասեցի քեցալն ժամանցի հետի որպեսզի երիտասարդների քանի որ այլ ժամանցի տեղ չիլալ ուրակ քեսնալ այդ երկար դժվարին ճանապարհը պիցրնասնալ մի ամբողջ օր այլել դրան տրամադրվես եւ այս մյուս զուգահեռ իրականության մեջ արդեն Հադրութի ձորակի գյուղում ես վեր աշկը սպեցիալում հիշեցում այդ եկեղեցին պահեստ այլել ու եկեղեցու տակել արդեն պատերազմական վախտվեր խնդիր այլել հացի ալյուրի այնտեղ մի հատ դվիժոկ այլել դիրած եւ ջեղացն լար սարքած ես միշտ գիտեմ լար վեր դա ջեղացա այսինքն այնտեղ ջրաղաց աղաց շտեղվեր ծորենը տնեսն լալ ալեր սրքես ու ամբողջ գյուղը այդ պատերազմական ամենածանր վախտերքը գրեցալա ուրան պահե այս երկու զուգահեռ իրականությունները իլալա մեր շրջանում սովետից հենց էտա վեր աստծո մասին երկու կրոնի մասին երկու բեն այլել տարբեր իրականություններ այլել ինչ մոտավոր եթե հուշիկ ինչ ուղություններ կկայ ուղակի ուղեղս վեր Ստի հարց կա, ինչ արալ Արցախի ժողովուրդը անկախության հետի եւ այդ անկախության տարիները դուք ոնց եք հիշում ձեր ընտանիքում, ձեր հարազատների շրջանակում։ Անկախության հետի, քանի որ հենց շարժումը սկսվել է Հադրութից, մշտապես մունկտի ինք մծացալ վեր տա, այսպես ասած մեր հադրութիների առաջին բարձրացրած ձայնն այլալ Ադրբեջանից անկախանալու հենց այդ առաջին բենն այլա որպեսզի հայկական հեռուստատեսություն ունի խեյմ ես ես վեր այդ ռուսերեն այլալ շատ որովհետև մեզ իլալ չի հայկական հեռուստատեսություն բնականա վեր այդ ռուսերենի ազդեցությունը բավականին մծ այլալ մարդկանց իրան ու այդ այսինքն այդ խմորումը վերիլալա Հադրութից սկսալ այդ ամեն ինչը գիտես ինչքան այդ հպարտությունն այլալ 10 մարդուն օրինակ վեքեցանք ուսանողության ժամանակ սովորելի վեր հրցրալն դասախոսների հրցնեսն աշտղանես վեսես լա Հադրութ հայում ու դու ասալն հունց կներկայացնես լի առաջին ասաս բադ Հադրութը դա Արտուր Մկրտչյանի ծննդավայրն է Հադրութի շրջանը դա այն մարդկանց ծննդավայրն է վեր շարժումը նախաձեռնալ վերի արդյունքում ունեցալ անկախություն ցավոք սրտի այլ ուղղվածություն ունեցալ բայց մուք ունեցանք այդ անկախությունը եւ 300-ից ավելի երիտասարդներ ուրենց կյանքը զոհալն այդ անկախության հետ է Հադրութի շրջանից աշխատանքի բերումով 6 տարի լալում թանգարանի տնօրենը եւ կարելի ասած բոլոր զոհվածների նկարները միշտ իմ աչքի առաջ այլալ ու ըստ գյուղերի դիրած ընկլալ առանձին մարտական խաչը եւ կարծես թե այդ անկախությունը այդ ամեն ինչը ամեն օր վերապրես ընկլալ ես գոնե այդ
այդ 6 տարիների մեր 2008-14 թվերի աշխատալım թանգարանում ես ամեն օր տային պարտք սայլալ, մտնի մեծ սրահը, ամեն օր պարտք սայլալ, ուղակի եշիմ այդ մարդկանց աշկերին ու այդ հպարտությունը վեր դու տրա կրողնս, դուզյա իրանք կանվեջ, բայց այդ անկախությունը իրանք քեզետի, քեզ նմանների մնացածների հետ էին կերտալ եւ թանգարանն էլ հենց Արտուր Մկրտչյանի անվան այլալ, որովհետեւ ինքը բավականին մեծ ներդրում ունեցա թանգարանի թանգարանը գիտական հիմքի վրա տինելի հայկականացնելի հետի, որովհետև ի սկզբանե թանգարանը 84 թվականին ստեղծվել է հենց իլալա ադրբեջանական այդ բանի պրոպագանդիստական խորհրդային միության, բայց 86-ից արդեն Արտուր Մկրտչյանի ժամանակահատվածից ինքը սկսալա թանգարան տրնալը, այսինքն դու այն տարածքում վեր քու ամբողջ օրդ անցակացալ, դու տեսալս սկզբնավորման շրջանից, որովհետև Ազոխը Հադրութի շրջանը ինքը իլալա հնագույն մարդու կեցավայրը, նեանդերթալյան մարդուց սկսած, այսինքն դու այդ ամբողջ այդ ամեն ինչ տեսալս ու ինձ էտի հայի հադրութեցու կյանքը դի այլել նեանդերթալյան մարդ, Ազոխի քարանձավից սկսած, հետո այդ ամբողջ այդ քարեդարը, միջնադարյան ժամանակահատվածը, այդ գործիքները աշխատանքային, ինչու՞ չէ արդեն խորհրդային միության տարիներ ու մեր այդ անցումը ազատագրական պայքարի ժամանակահատվածի տասավ իմ աչքի առաջ այլեր տարիներ շարունակ ու ես այսպես կոնկրետ գիտես միլար վեր ցուցանմուշը շտեղա նույնիսկ տարիներ անց երբ ես արդեն թանգարանում չմիլա վերից զանգնել 10 հրցնես բա ասենք այս ինչ ցուցանմուշը ես ասամ քեցիկ այս ինչ սրահի ասենք այս պատին ստի եթե փոխալ չկ այս պատին այս ցուցանմուշն է ու մի հատ հարսանեկան շոր այլել դեղ, որի ուսումնասիրությունը ես ըրալում թանգարանային գիշեր ծրագրի շրջանակում եւ 1896 թվականի հարսանեկան շոր այլել ինքը ձեռքի աշխատանք ամբողջությամբ մետաքսից իմիջիալոց Հադրութը ինքը իլալա մետաքսի մետաքսագործական ֆաբրիկա այլալ Հադրութ եւ Հադրութի մետաքսը 1888 թվականին Ֆիլադելֆիայում երկրորդ տեղնագրավել ու մեզ այդ բրոնզե բնը մրցանակն էլ այլալ հենց թանգարանում տիրած այսինքն ես այդ ժամանակաշրջանը տեսալում այդ հայրենական պատերազմի մասնակիցներից սրահն այլալ առանձին վերը իհարկե տայել այլ սովետի ժամանակաշրջանը ինձ էտի ավելի շատ վեճ պատմածներով այլ ես ինչվեր իմ աշխատանքային բենում տեսալում եւ իհարկե այն այլալ վեր իմ երկու եւ տատիկները եւ պապիկները առանց ծնողն իլալ հայր ծնող որովհետեւ իրանց ծնողները մնացած են լալ հայրենական պատերազմում ինձ էտի տա իլալ խորհրդային միությունը ես տայեմ հիշալ մշտապես իմ մեջ տա իլալ ու նաեւ այդ անցումային ժամանակահատվածը շարժման տարիներ ու արդեն պատերազմ շատ լավ շունչ քշեցի կանցնենք հաջորդ հարցը 2020 թվականը պատերազմը Հադրութի ձեր տնից դուրս գալը ոնց է քիշում ոնց կրալ այդքանը 20 թվականի պատերազմը սկսալա իհարկե մեզ թվացալա վեր դա 16 թվականի ինչ որ մի մոդել է վերը շուտով պիտի ավարտվի բայց առաջին իսկ ժամերից արդեն parzaylal վեր դա 16 թվականից եթե զուգահեռներ անցկացնենք 16-ին մենք աշխատասենյակի պատոհանները պետք է քրալ որպեսզի սկանանք տեսնանք մեր հրետանինա թխալ թնդղան ընթխես այսինքն այն ժամանակ մի 16-ին լրիվ այլ իրականություն այլել մենք նույնիսկ իշիս ընկլալ հեռավորության վրա տեսնանք բեսպիլոտնիկները արվասանարված չեն բայց 20 թվականին երբ հենց թիրախավորվալա քաղաքացիական բնակչություն
ում ես այդ միակ, այսպես ասած, նկարը ունիմ, մեր պատուհանից բեցմրալ, առաջին պահին թվացալա եղանակային ինչ-որ բնա, որովհետև այդ ձայները մի տեսակ անհամատեղել էին իլա սովորական կյանքի հետ, ամսի 26-ի մուկ սովորական նույն ձևի մեր առօրյան կազմակերպալն շաբաթօրայել, ճիշտ է ինձ էդի աշխատանքային ալա որոշ չափով, բայց սովորական ընտանիք անել կազմակերպալնք ու կիրակին պիտի ուղղակի զուտ որպես կիրակի ինք պատկերացրալ, բայց այդ աղմուկը նաև եղանակի հետ է անսովոր, վեր հնարավոր չի, երինք կացած մեր շենքից հենց պատուհաններից տան դիմացը Վարդաշատ եւ Թաղասեր գյուղերն այլել ու ծուխ այլել անբնական այդ գյուղերից տարբեր տեղերից պիցրնաս ու այս աժոտաժը վեր արդեն մարդկանց ցայսերդի ժամը 7:15-20 այլել անց կեսը դեռ իլել չի այդ ամեն ինչ վեր տեսալնք էլի սկզբի բենից մտածանք կարող է ինչ որ ուսումնավարժությունը կամ ինչա որովհետև այդ բաների զենքերի բանը սայսերը բան ասանք կարող է ուսումնավարժություն սկսալ բայց տեսալ վեր չէ արդեն տարբեր ալիքներ ապենավ տարբեր կանալներով այսպես ասած խաբարների եկալա վեր չէ լի սա կռվա ու նույնիսկ այդ գիտակցությունը վեր դու պիտի քշանաս պատվալ սա ստիմին այդքան տարի քեզ ու հատե տեղ արդեն հետատարալ ոչ թե 16 թիվ արդեն հետատարալ 90-ականներ որովհետև հասկացալնք վեր մունք մեր տանը ապահով կարել չընկնենք 16-ին մունք ապահով ընկնել որովհետև սահմանում այլել կռվը ձայները իլալն որոշ բեներ իլալա բայց այն ժամանակ ավելի շատ մտածալնք տեսնանք զինծառայողների կյանքին վտանգ սպառնաս հու շտեղա ախր ինչքան էլ չինի փոքր տեղա բոլորին ճենինչիսն բայց այս անգամ լրիվ ուրիշ իրականություն այլել որովհետև դու ուժը մտածած որ դու ֆիզիկապես ֆիզիկական քո գոյությունդ վտանգված է ու այդ առաջին պահը երեխաներ մանկահասակ երեխաներ լաց ճիչ աղմուկ զինծառայողների երեխաներ էլ ունեցալ մեր ապաստարան կոչվածում, որը իրականում նկուղ այլել ոչ թե ապաստարան, խառնաշփոթ նկուղ, բաներում սահմանում զինծառայող ունեցող ընտանիք, դիրքերից նոր եկած նորից հետ կանչված մարդիկ, այսինքն մի հատ խառնաշփոթ նորածին երեխաներ ու հետո այդ գիտակցումը վեր անգամ այդ նկուղը քեզ կարել չի պաշտպանել, որովհետև հետո արդեն այդ կամիկաձե կարծեմ ԱԹՍ-ով վեր ուժը սկսան թիրախավորելը հենց ռազմական օբյեկտները դիվիզիան Գայազորի շենքն է թիրախավորվել ու մունքել հենց գտնվալնք մի քանի մետրի իր շենքը այդ բանից Գայազորի շենքի հարվածից մեր շենքում արդեն պատուհան չի ելել դա արդեն առավոտվա մինչև կեսօր մեր շենքում պատուհաններ չի ելել ամբողջությամբ են նրացնել ջարդված ելա պատուհանները այդ հարվածի ալիքից մինչև մեր 2 ժամը քաղաքի փողոցներից մեկնա թիրախավորվել մեր իմիջիայլոց բարեկամ կինայլալ տատիկիս մորքուրի աղջիկն այլալ ինքը առաջին պատերազմում հենց էլի գրադի հարվածից ուրան մի թևը կտրված այլալ այդ կինը նույն տեղում կարելի ասա համարյա նույն տեղում Իրանստան հայաթում այս անգամ էլ եթե չեմ սխալվում սմերջ այլալ այդ հարվածից մահացալա ու իրան տղան էլ առաջի պատերազմի զոհայել դաժան պատմություններ առաջին օրը բազմաթիվ վիրավորներ վեր զանգանք տվալ բալնիցա մեր շենքում մի կին ուղակի իջնելուց վնասվալա զանգանք տվալ ասամուք հնարավորություն չունենք հնարավոր չի սարսափելի է վիճակը ու արդեն հասկացանք վեր իրականում հասես հայա պատերազմը նույնիսկ այն ինչ վերմուկ 90-ականներին 4 տարի կարելի ասել 4 տարի շարունակ տեսալնք մուկ գրեցալնք տա հաղթարինք որովհետև
դա իլալա հերու բնակավայրերից, եթե անգամ բնակավայրերում այլել վտանգավորության աստիճանը նույնը չի ելել։ Եվ ցավոք չմտածել ավեր դա անվերադարձող է, որովհետև էլի ենթագիտակցորեն մտածանք վեր դա ամեն դեպքում անհնարալի հադրութը թորքնի չմտնան, անհնար ավեր մուք ետ չտրնանք, ուղղակի քինինք շենը, այդ նույն շենը վեր ամբողջ այդ 90-ականների մուք տեղ կացանք ապահով, քեցանք ու հասկացավ եմ մուք պրոստը կարել չենք շենի ճանապարհներն մտնինք, նաև արդեն մեր այդ գյուղն այլ թիրախավորված, ուղղակի են վեր ճանապարհը պերալա շտեղ գտան է, որովհետև դու եւ այդ գիտակցությունը վեր նույնիսկ այդ ճանապարհը չի ապահով, դու գիտես չշտեղսքիս ու ամբողջ այդ ճանապարհին այդ ԱԹՍ-ները անընդհատ հնարավոր է ամեն անգամ դու պրոստը այդ մեքենաները թիրախավորվին։ Շատ հաճախ լսալ ենք վեր բախեա խաղաբնակչությունը թողալ։ Իրականում երկու հիմնավոր պատճառ կա, եթե խաղաբնակչությունը մնար, ինչ կլիներ։ Կոնկրետ մեր շենքի պարագայում մի քանի օր հետո մեր ամբողջ այդ մուտքը վառվալա բանից, ինչ որ թե ինչ զենք այլել, կարել չմասիմ ես հիմա, բայց ամբողջ շենքը մեր տան հատվածը այն վաղ դիժեր ենք տարալ, ասալենք դեր պատերազմի օրերին, ասանք ափսոսապեն, հավատացեք հետո վեր ամբողջ էս բենե իլալա ու նոյեմբերի 9-ի երակող համաձայնագիրն այլել, այդ մի հատ հանգստություն այլել, այդ ամեն ինչ վառվալա, որովհետև տեսանք մնացած այն չվառված, չվնասված տների հետ հունցնալ վերաբերվիս, այդ գույքի նկատմամբ անձնական այդ ամեն ինչը ու այն վեր ամեն ինչը մնացալա, բայց ընկալ չի թորքեն ձերքը, դա մի հատ հանգստություն այլել։ Ճիշտ է, հոկտեմբերի սկզբին դա շատ դժվարությամբ ենք տարալ, բայց արդեն նոյեմբերի 9-ից հետո մի հատ հանգստություն այլել, վեր գոնե այդ ամեն այդ հուշեր, այդ ամեն ինչ, որովհետև ես վստահում եմ շատ քիչ մարդ այլել, վեր ուրան ստանան ինչ որ բան դուսակալ, որովհետև մարդիկն էլ ուղղակի գիշերանոցներ ավնտուս եկալ, մարդիկն էլ հողաթափեր ավնտուս եկալ, ու նաև մյուս կողմը ես վերսեցի վեր մնային ֆիզիկական բանից բացի, բազմաթիվ մարդիկ մնացալն ու ենթարկվալն խոշտանգումների, որովհետև հադրութ մտալա, ինչ որ հատուկ ջոկատայիններ են մտալ արդեն ամսի 10-ից հոկտեմբերի եւ այն մարդիկ վեր մի մասը ուղղակի օզալ չտուսկյա, ես պատմությունների նաև տեղյակ եմ, իլալա հոգեկան հենց ճանապարհի մեջին ուրանց բանը նրալ սպանալն բան ինքնաձիգից կարծեմ այն մի քանի տարեց մարդիկն էլ վեր օզալ չնուրանց տներան տուսկյան այդ մարդկանց որոշներին սպանելուց հետո են խոշտանգալ նո ճիշտ է այս բաների դեպքերը այդքան շատ մանրամասն ուսումնասիրալ չեմ բանավ ուրան քրեական կողմերը բանը ուսումնասիրալ չեմ բայց այն վեր այն մարդիկ եթե ուղղակի մնային այնտեղ կարժանանային այն ճակատագրին ինչ վեր այդ տասնյակ մարդիկ ուղղակի արժանացան որոշները առ այսօր անհայտ ճակատագիրը անհայտ է եւ երկու հոգու դեպքն էլ երևի սաղ տեղյակն հադրութի հրապարակում վեր դրոշավ տարեց մարդու ու երիտասարդ տղային դրոշի մեջ փաթաթալն ու գնդակահար հադրութի հրապարակում այդ կադրերը ու այդ մարդկանց ճակատագիր ասածը իրանք իհարկե ընդունալ չեն վեր ըրալն տիպեն եւ չկա մարմինները տվալ չն, այդպես էլ այդ մարդկանց մասին վեճ մի բան առ այսօր կավեջ թե հետո ինչ նրալ իրանց մարմիններին հետ հադրութի
ընդհանրապես շրջանի ճակատագիրը շատ փիս է ելել, որովհետև մարդիկ մտածալ չեն վեր դուսինկյասան վերադարձ, մարդիկ մտածալ չեն վեր դա հնարավոր է երբևէ դիպեն, որովհետև ուրան պատմության մեջ ընդհանրապես Հադրութի շրջանը հակառակորդի տիրապետության տակ իրալ չի 90-ականների այդքան դժվարություններ, այդքան ամեն ինչ եւ Հադրութ քաղաքը մնացալ անմատչելի իհարկե 92 օգոստոսին, 93 օգոստոսին ծանր մարտեր այլել Հադրութի հետի, բայց այն ինչ ունեցան 20 թվականին դա անսպասելի ելք այլել մեզ հետի։ Շնորհակալություն։ Շրջափակման վախից դուք ստեղը քնել, դուք քեցալ չկար 20 թվականից հետո քեցալ չկար Արցախ ապրիկ։ 20 թվականից հետո ես Արցախ կառավարության օպերատիվ շտաբում կամավորական աշխատանքների ներգրավել Հադրութի վարչակազմում ու մեր բարեկամները հիմնական մասը, քանի որ իրայել են Հայաստանում, բնականաբար այն առաջին շրջանում ավելի հեշտ այլել Հայաստանում մնալ, որովհետև քեզ գոնե ապրելի ինչ-որ ժամանակավոր կացարան այլել, բայց Ստեփանակերտքին էլ կամ Արցախում այլ բնակավայր քինելը ուղղակի նախ ամենապրիմիտիվ քեզ տանիքի խնդիր կիներ։ Առաջին հենց պատճառը դա էր, վերմունք մնացալնք ստեղ ու արդեն երբ սկսալում այդ կամավորական աշխատանքները, բարձավ էր այնվեր ուժը դու հիմնավորվալը ստեղ, սկսալը ստեղ, նաև այդ հոգեբանական կողմն այլալ, վերքին ստեղ այդ մոտիկության իրան դու կարիս վեճ այդքան մոտիկնից, ասենք մարդիկ ասում են, օրինակ հիմա էլ ասում են, կոզի մուկ նախընտրում ու օրինակ Գորիսում ապրենք, վեր տեսնանք այդ ամեն ինչը, բայց ինձ էտի կոնկրետ հոգեբանորեն այդ ավելի դիժերահաղթահարել է, քան դու ինչքան հեռուս, այնքան այդ հոգեբանական պատնեշը հեշտ է հաղթահարում։ Ու հա, մնացա մեր ընտանիքը մնացալ աստեղ 21 թվականին գործի բերումով քեցալում դիզակի գույները սիմպոզիումի ժամանակ մեր դիզակ արտավ քեցալունք մի շաբաթ մնացալում դեղ այդ ճնշումը վեր անցակետերը անցկենալը ամեն անգամ քո անձնագիրիդ նաշտալը ու քո վղիդ իրա դու քեզ քո ինքնությունը չզգալը դա ավելի է ինձ ասալ վեր դա շատ դիժեր է այդ ամեն անգամ այդ քինել գալը ցավոք մի անգամ քեցալ եկալ, մի շաբաթ մնացա, բայց այդ մի շաբաթվա մեջ գրեթե բոլոր շրջաններում աշխատանքի բերումով իրալանք, տեսալնք այդ մարդկանց ապրելակերպը թուրքերի վերահսկողությամբ, որովհետև մի քանի քայլ այն կողմ իրանք հնայել ադրբեջանական դիրք տիրած Արցախն էլ իրանց ափի մեջ Շուշիից սկսած մնացած բոլոր բնակավայրերում կարելի ասել որ ինչքան բարձր կետեր այլալ լոխեն այլալ իրանց ձերքին եւ շրջափակումը վեր սկսալա մինչեւ դե երևի հիշեսեք վեր ամսի 3-ին առաջին անգամ իլալ կարճ ժամանակով այդ օրը իմ հարազատ ախպերս իլալա գտնվալա Ստեփանակերտում աշխատանքային գործողում այլալ Երևանից քեցած ու հետո ես այդ ամեն անգամ այդ մի քանի ժամը վեր ինքը պիտի այդ օրը ետեռնարկյար ամսի 3-ին ու արդեն հայտարարվալա վեր բա թուրքերի ճանապարհը կապալն անհայտահիպ կպենան ճիշտ է այդ օրը բանակցությունների արդյունքում ճանապարհը պեցվալա ինքը գրեցալակյա ես այդ 9 ամիսներին պատկերացրալում այն մարդկանց վիճակը վեր ուրանք ես այդ 3 ժամն այլալ իմը կարծեմ 3 ժամ այլալ ամեն ընտանիք ոնց է այդ 9 ամիսը տարալ այն կիսված ընտանիքները ու հատկապես դիժեր այլալ գիտակցել վեր այն մարդիկ վեր շրջափակման մյուս կողմում ու այդ անհնարինությունը այդ փակուղին վեր կա իրանց ռոչին եւ հուլիսի 16-17-ից արդեն սկսալանք ցույցեր անել տարբեր կազմակերպությունների միջազգային ՄԱԿ-ի առաջին տարբեր դեսպանատների առաջի ճանապարհներ փակել
այս մեկեն մեկ, բայց ցավոք ճանապարհը պետքալ չի այն ձև ոնց վեր մունք հոզալնք եւ ցավոք ես իմ խոսքում միշտ նշալում ասամ դա հացի խնդիր չի ճանապարհը այդ միջանցքը հացի խնդիր չի դա մեր ինքնորոշման իրավունքը իրացնելու խնդիրն է վեր այդ 30 տարի 25-30 տարիները վեր մունք պահալնք հատե տա պահելի խնդիրն է իլել որպեսզի Արցախը հայկական մնա ու մեր հակառակորդն էլ է տեսալ վեր այդ ամբողջ ճնշումները վեր ըրալա մեզիրա ըրալա այդ 120,000 մարդուն իրան ուրան արդյունք վեշ մի ձև տվալ չի որովհետև ինքը գրեցալ չի այդ ճնշումներով հասնե ինչ որ բանի ու քեցալ ռազմական գործողությունների ինչի արդյունքում է ցավոք ճանապարհը պետքարալ ասալ դուսեկի քեցիկ որովհետև ինձ Արցախը առանց հայի է պետք ու այդ ամեն ինչը միջազգային հանրության լուր սուսրած հա կոչեր ըրալն բայց այդ կոչերը արժեք չունին եթե դու գործիքակազմ չկիրառալ այդ պետության նկատմամբ եթե դու կոնկրետ պատժամիջոցներ չսրալ իհարկե կոչեր բոլորն էլ կարին անին բայց խոշոր այս քաղաքական, աշխարհագրական այս տարածաշրջանային այս խաղերի արդյունքում այսօր Արցախը մնացալ առանց հայի բայց ես երբեք այդ դաշտում այդ վստահությունը վեր նորից հայկականային եւ տայինն չի այն տարբերակը վերմուկ այսօր արևմտյան Հայաստան ես ինքս քինել չեմ որովհետեւ ես կարել չեմ իմ հողում ինիմ զբոսաշրջիկ ես կարել չեմ տա ինձ իրա տանի ու եթե ոչ հայկական Արցախ ապա անհնար անդեղ քինել թեկուզ տուրիստի կարգավիճակով թեկուզ քո ինչքան էլ դոզիս ցավոտ բենասիմ քո գերեզմանիդ քինիս բայց դու չպիտի տրվիս այդ բենին եթե մունք դրան տրվեցինք մունք ընդհանրապես մեր այդ հույսեր ամեն ինչ Արցախ ունենալու մեր Արցախը ունենալու վերջնական մունք տակուրցնանանք մունք պիտի զուտ հասնենք նրան վեր միջազգային մեխանիզմները կիրառվել միջազգային խաղաղապահների որովհետև տեսանք վեր այն վստահությունը այն ինչ երաշխավորություն վեր իլալա ռուս խաղաղապահների կողմից ու ես վստահում եմ մարդկանց մեծ մասը վեր ետատարակեցա 90,000 գրեթե մարդ հայելալ 20 թվականի նոյեմբերին բենում Հայաստանում այդ մարդիկ կեցան առաջին հերթին այդ երաշխավորությամբ վեր անվտանգային երաշխիքներ տվալ ռուս խաղաղապահը բայց ցավոք սրտի ու այսօր էլ տեսնասենք վեր իրանք արդեն իրանց չամադանները հվակալան ու դուսինկյաս տղան խային դուսկյաս այդ արդեն երևի քաղաքագետների վերլուծությունները կարին պատասխան տան բայց այն վերմունք չպիտի ընդունենք վերմունք Արցախ քինանենք տուրիստի կարգավիճակում դա մեկն միշտ պիտի ընդգծենք դուք ձեզ հայ եք համարում թե արցախցի ինձ էտի Արցախցին դա ծննդավայրը նշողն է իհարկե ես համարում ինձ հայ Արցախից որովհետև իմ ծննդավայրը Արցախն է իմ ծննդավայրը Հադրութն է բայց ես համարում ինձ հայ այսինքն այդ դա ինձ էտի կարել չմ տարանջատեմ որովհետև Արցախցին նույն հայն է պարզապես նույնն է որ ասենք գյումրեցինք թե հայ ասենք արտաշացինք թե հայ մեկ էլ ինչ սովորություններ է ձեր տանը եկեղեցական տոներ նշիկ միասին նոր տարի զատիկ եւ Արցախյան ուտելիքներից ամենաշատը վերնքել է սիրելի Սարգիկ միասին նստի կոտիկ ստի ինչը քրիշում է այդ մշակութային առանձնահատկություններից ոչ նյութական մշակութային ժառանգությունից մեր
այսպես ես վերցնվալ եմ, դա թուրնավ հաց թխելն է առաջինը, որովհետև դա մի հատ մեծ կարելի ասել արարողություն այլել ընտանիքում, որովհետև բաշխածայել այսպես ասած աշխատանքի բաժանում արած այլել հու ինչ պիտի անե, սկսած նրանից վեր պապիկս պիտի քիներ այդ ճեխը բերեր, նախապես ճեխը պիտի բերածիներ թուրնին հետի, այդ թուրունը վարելի առավոտ շուտ պիտի ինքը երկենար թուրունը վարեր, իսկ տատիկս էլ առավոտ շուտ պիտի երկենար արդեն այդ խմոր հունցի այդ արարողությունը, այդ տաշտերը, ամեն ինչը այդ վեր կապված այլել հաց թխելի արարողության հետ, դա շատ լավ տպավորված է ու միշտ դա իլալա, նույնը իլալա բակմազ իփիլը դոշապ իփիլի արարողությունը վեր էլի այդ սկսած թութ թփելի վեր քեցալն բոլորը պիտի տա իլալա ընտանեկան, այսինքն փոքրից սկսած ու ես միշտ հիշեցում վեր փոքր քույրիկս միշտ պենայլալը մեզ ասեսալա ես կրեշչում ծանրա այս պենեցիկ տալը այդ չի դրան վեր մուկցի քնքլալ տաս ինքը միշտ գլուխ գլուխ պահեսայլա սեսալա ծանրա ես կրեշչում ցիկտամ բայց ինձ դա մի հատ ընտանեկան արարողակարգ այլա վե պիտի պարտադիր մունք ամեն առավոտ շուտ երկենանք ու գյուղի տարբեր հատվածներում այլել այդ թենիները բաժանած այլել ասենք առավոտյան նայած արևը շտեղ այլել ընկնես դրա հիմա իրա մուքիս ընկրանդեղ շտեղ քիչ արև այլել որպեսի վեր արևը ստի շորալել տաս մուքը իրան հակառակ շորտանք ու այդ սաղ ծառերը պլան այլել տիրես նայებ տեղ վեր պիտի այդ սաղ ծառերը ասենք մի շեպտվա մեջ որովհետև բերքը փչնանա պիտի ժամանակին պապիկը պիցերնաս այլել այդ թոթ թապտաս մուքել հավաքես ընկլալ դեղ տատիկ տեսակավորես այլել վերը բակմազի հետիա հետո ընդեղ վերը արաղի հետիա տեսակավորումները նեսնլալ ու հետո արդեն այդ բակմազի ամբողջ արարողակարգն այլել վեր քափ քաշիլ հինգիտամ տայել հատուկ ամենին հետի հատուկ ամաններ ու ինչ ոգևորությամբ ընդալ այդ ամեն ինչ կազմակերպես անես նույն ձև աղտիրած դինելը բոստան անելուց մինչև վեր պիտի ամեն ինչ քունը դինի վեշիմպեն մենակ աղննել խանութից ձերք բերես մնացածը բոստանը իլալա հատուկ պամիդորներն իլալ աճեցնես որպեսի այդ ավանդույթի իլալա տատիկից կիսուրից սկսած վեր հատուկ աղտիրացները նելալ դինիս մծպեների մեջի կարասների մեջի դա այլել ինձ էտի վեր ու կարևոր էնա վեր իմ մամաս հարսքինելավ այդ տոնը ինքը այդ ամեն ինչի երակալալ ու հետո արդեն վեր մնք առանձնացալանք եկալանք հադրութը պրեսն կլալ ինքը այդ աղտիրած դինելը միշտ տատիկիս այդ ռեցեպտներ ավնայելալ դինիս ու բացի դրանից նաև վեր մունք միշտ թեկուզ ապրալանք հետո հադրութում բայց միշտ պարտադիր մուքիս ընկլալ այդ արարողությունների մասնակցես որպես այդ թոթափելի արարողություննա բակմազի փելնա թուրնավ հաց թխելը նույնիսկ մունք միշտ ընկլալ մեր մասնակցությունը բերիս ուտեստներից ես միշտ հիշեցեմ առայսօր էլ կա մամաս շատ է սիրիս բներ ազգային խոհանոցի ուտեստներ պատրաստել խաշիլնա դա մեր տանը միշտ կա դե օրինակ ուրկուտպեն դա ավելի ծանր աշխատանքներ է խաշնա վեր էլի ծանր աշխատանք է ոչ միշտ է հնարավոր բայց առայսօր վեր գիտասին վեր քիսախանութները ավշոր կյաս տասնա շտեղ կա ասենք ղափանից բերած խաշիլ վերը ավելի Արցախի խաշիլին նմանա որպեսի արդյունքը ճիշտ ստանա որովհետև այստեղին է օրիշ կերակուրը օրիշ պենա տրնաս տայա քյուլունգյոշա ես դի հատուկ ուտես չմետ պեները մենակ խաշիլնա վեր ուտեսում իլալ առայսօր էլ կա եկեղեցական տոներ մուք շատ ուշ ենք սկսալ տոնելը որովհետև
հա, հետ սովետական, հետո արդեն հայաստանյան շփումներից հետո է կոնկրետ մունք միշտ ունեցանք Հայաստանի հետ շփում, եկանք Երևան կեցանք, այդ ասենք նոր տարին հետ դա մի կողմ տենինք, որովհետև դա բոլորի մոտիլալա սովետի ժամանակվանից եկած այլել, զատիկ տոնելը իրել չինտեղ, դա 2000-ականների արդեն 5-ից 6-ից կարի մասիմ 2010 թվից հետո է վեր մտալա մարդկանց կենցաղի մեջ, վեր պիտի ջրակալույցին քինին եկեղեցի մումպիրին, թեկուզ հունվարի 6-ից առաջ էլի պիտի մումպիրին, տոն լույս պիրին, այդ ամեն ինչը բավականին ուշ է մտալ մեր կենցաղ, զոտ հադրութիների մասին խոսքը, իհարկե եկեղեցի կիսնել է, բայց էլի զուտ որպես հավատքի տուն, որպես հավատքի տեղ, դա բավականին ուշ է սկսալ ընկալումը բավականին ուշ է իլեր։ Շատ ինչն է կարոտում։ Կամիլը ինչ-որ շենքեր, հողոց, թաղամաս, Ստեփանակերտ կամ Հադրութ, վերը առանձնահատուկ եք սիրել, հիշումը, կարոտումը։ Դեղ փոքր է իլել, ամեն ինչը հասանելի է իլել, այսինքն երբ դոզալս քինիս դիմացի փող հին թաղամաս օրինակ, ես միշտ պարտադիր իմ տարվա պլանում դա թանգարանը քինելն է իլել, միշտ քինիմ տեսնամ, քանի որ ինձ էտին դա թանգարանը զուտ որպես թանգարան չի իլելի, դա իմ մի մասնիկն է իլել, ու ես այսինքն միշտ ինձ էտի տապեն այլը պարտադիր առիթ անառիթ, եթե ես այդ ճանապարհ անցալում ինքը հին թաղամասումն է իլել, առիթ անառիթ քինիմ մտնիմ թանգարան, պարզապես աշխատակազմին բարևիմ ու մի հատ ընցնիմ մեջ հավը։ Այդ հին թաղամասը ինքը յուրահատուկ այլ է, որովհետև 19-րդ դարի շինությունները դեռևս պահպանված այլել, բացի դրանից նաև ցավալի է որ այսօր այդ ամեն ինչը կա վեճ, որովհետև գիտեսենք վեր մտալն հադրուտ առաջինը հենց այդ հին թաղամասն հրկիզալ մինչև ակումբի շենք, այդ ավեր եւ ցավս ապրես եւ ուզիչ չմասիմ ան հույսը վեճ թա հույս չկորցնելի հետի ես պրոստը ուզիսմ վեր այդ ամեն ինչը հունցը ես հունց վեր մնացալա իմ հիշողության մեջ ես չմտածեմ վեր դեղ ինչ-որ բեն փոխվալա ու ավելի շատ ես գյուղ թեպետ մեծ մասը կյանքի ապրալում Հադրութ քաղաքում, բայց իմ սաղ հիշողությունները, նույնիսկ իմ երազները, երբեք ես Հադրութ քաղաքից երազ տեսնում չեմ, միշտ գյուղում է, գյուղական տունը, տատիկի տունը, այդպես։ Կալություն շատ համ հուզիչ էր, համ իրական, համ ինֆորմացիա լիքը փաստերով կարևորը դա ինի մնացածը ես հա փորձում վեր նյութին էլի հա խոսել կարիս, բայց մարդկանց սպանությունները բան ես էլ հիշում այդ վիդեոն որ այդ երիտասարդին ու այդ ծերունուն սպանալը հա ուրանց որպես ահաբեկիչները ներկայացրա վեր մնացալ ընդեղ ահաբեկչություն անին թե ինչ, բայց իրականում Էդ էլ այլել Հադրութի շրջանը։ Հա, ես էլ այն պապիկի ականջները վեր տպավորված նկարներ տեսալ, վեր մտալն, հա։ Դե մի ուրիշ գյուղից էլի իմ աշխատողի տատիկ պապիկներն էլ մնացած, ոչ մի ձև դուրս չեն եկալ, ինչքան հովքեցալա, ոչ մեկ չի կարողացել այդ մարդկանց համոզել դուրս բերել, ասելա թուրք չի կարա գաստել։ Ու արդյունքում երբ որ արդեն իրենց մարմինները մի կերպ գնաց է գտել են արդեն խոշտանգված էր, այնպես էր, որ իմ տատիկին էր մեծ դժվարությամբ իմ հորեղբայրը հանել ա գյուղից, ինքը հենաշարժողական խնդիր ուներ, վիրահատված էր, ասելա մենք այն ժամանակ էլ էին գալիս ինչ էին անում մեզ, ասենք այդ
տարիքի մարդկանց պատկերացում է, էլի, որ չէին սպասում, որ կարող է նման բան լինի, բայց դե բարեբախտաբար ճիշտ է ինքը շատ կարճ էստեղ ապրեց, բայց կարողացանք անել, որովհետև անմիջապես հադրութից հետո արդեն Կարմրակուչ գյուղներ վերցրին 3 կիլոմետր չկար, ուղղակի ինքը սարը բարձր էր, դրա համար առաջին պատերազմի ժամանակ ինքը շատ ապահով տեղ էր, այդ գյուղը ապահով էր, թեկուզ անմիջապես կպած էր հադրութին։ Հոգեբանորեն հաղթահարելու, քանի տարի է պետք, քանի ինչեր է պետք անենք, տասնասվեր կանենք, մաս շատ չլիպիս կանք։ Ասում, դու կարիս ետարնաս մհենքին ես, այս քինամ Ստեփանակերտ ապրում, կարել չս, հատե են վեր դու այդ արգելքը զուտ, ռեալ արգելքը տեսնում ես, գիտակցում ես վեր էտա պատա, վերը գոնե այս պահին դու ֆիզիկապես ի վիճակի չես այդ պատը ջարդիս անցկենաս են կողմ, հատե տա դու եթե գիտակցում ես, ես առաջին օրվանից հոկտեմբերի 10-ին 11-ին լավ, իրականում ես գիտակցալում վեր, եթե մտալն հադրութ, եթե պիցրացալն թութակ կոչվող բարձունքը, դա շատ դիժերային եմ զետի, ու կամաց այդ բենը վեր, դու պիտի լավ բոլոր էմոցիաներին տրվինք, հոգեկան հիվանդություններ, խանգարումներ, շեղումներ ստանանք հետո, դա պենչիլի, վեշին պենչիլի տլան մեզ, դա հետի կեզ զբաղեցնիս, ասենք, ես հիմա տի եմ օրը նույնիսկ այս գործունեությունն էլ, այդ վեր սեպտեմբերի 19-ին վաբշե, ես այդ 24 ժամ քոնչում էլ էր, դա ինձ օգնալա վեր ես հաղթահարի մեծ ստրեսը, ես ֆիզիկապես գտնվալում Երևանում, իմ անձամբ ընտանիք, առաջին կրուկ, այսպես ասած, դեղ մարդ չի լա, հորեղբորս տղաներն ունել են դեղ, իմ շատ մոտիկ ընկերուհիս ալալ անչափահաս երեխաների հետ դեղ, բայց որպեսզի դու դա կարի ստանես, դու պիտի ինչ-որ պենակ քեզ զբաղեցնես, իսկ դա արդեն իլալա վեր զուտ մարդկանց ինչ-որ պենակ կյոնականին վեր, ահա, ես էլ այդ ստրեսը հաղթահարեմ։